Բարի երեկո, Էլուրն է օդում ջրում եւ եթերում շաբաթվա վայլուրերի լուսամփոփ տեղեկատվությամբ։ Ստուդիայում ձեզ հետ եմ ես, միանշանակ Բոլոլյանս։ Անցած շաբաթը նախընտրական էր։ Team Intim ընտրությունների հերթական ինտիմ պահը հասունացավ եւ 36 համայնք դեկտեմբերի 5-ին կատարեց իր ընտրությունը։ Մինչ արդյունքներն ամփոփվում են, հիշենք Քարոզարշավի առավել Team Intim պահերը։ Խորտնիր, Զարթնիր, Զարթնիր, բոլորից համար որ հիշատակ մնա։ Մի հատ բոլորս նայում ենք Белый Макс здесь! 5 декабря все вместе выбираем топ-масса Шахбердяна! Он делает много и мало говорит. Все делает четко, базару нет. Мэйк болеры самахын велик, мэйк агапари шурч! Ебзер зайнат век, хакацяган пайманагир кусакцяна. Хаинь, чето, хаинь! Ерас хамайнкум барцацвеле аменаммец ерагуйна. Որպես մեր կայունության ու անսասանության խորհրդանիշ։ Ախ, ալեն, ալեն, բայց դու ես ինչ խոշոր եղջերավոր տիպ դուս է կարը, հրես, բաժակիդ մեջ էլ բոզոպոճից բացի բան դուրս չի գալիս, դու զեն ասում, մինչև չգա հետինը, չի իմացվի առաջինը։ Օրակցանին էի բոզոպոչ կպցնում, ախր դա ֆիզիկ էր չէ, մրուրի ուժ ինչ էր հավատում, տեսար բապկեն, տեսար ինչ եղավ, արաբիկա բակունցը երբեք չի սխալվում։ Չնայած ժամանակին վարչապետ Փաշինյանը խոստացել էր, որ մինչև 2024 թվականը ջրի սակագինը կմնա անփոփոխ, այնուամենայնիվ շաբաթ նրբաթից շուտ եկավ և հաջորդ տարեսկզբից ջուրը կթանկանա։ Վարչապետը ջրի թանկացման առնչությամբ մեր հարցումները ջրեց ասֆալտի և ասֆալտապատման կարևորության շուրջ իր դիտարկումներով։ Ինչ ենք մենք ասֆալտը սիրում ի վերջո, որովհետև ասֆալտը այդ ասֆալտը դա այնտենց այդ բառը խանդաղատանքով է պետք արտասանել, հետևաբար այդ ասֆալտը այդ բան չի, այն ասֆալտը չի։ Դիտենք մեր թղթակից Բավական Տալվորիկյանի ջրիկ ռեպորտաժը։ Դա լավ չէ, ջուր խմեք։ Ես ջուրը չշփեմ, ես տեղում եմ կմնալ։ Ջուրը փոքրին է, խոսքը մեծինը, ո՞ն է ճիշտը և հայեցի, ջրի պես երկար կյանք ունենալ, թե ջրի պես թանկ։ Մարև ձեզ, գիտեք, որ ջուրը թանկանալու է, ո՞։ Եթե չարդարացված է թանկանալու համար թանկանում, դի վատ է։ Ընկերենք ճահիճը չենք կարում դուր գանք։ Ո՞վ է տվել վիոլա ջուրը ուրիշներին, ո՞ւմ օրոք են տվել։ Դա ասեք ոսա է։ Հաջողվեց պարզել, ո՞ն է ճիշտը և հայեցի։ Հայաստան խմբակցությունը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ փակ գաղտնի նիստ է անցկացրել «Ձմեռն եկավ, Նիկոլա մնաց» թեմայով, քննարկվել են անելիքները։ Եվ իսկապես Էլուր, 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 հետևեք մեր կիրակնորյա թողարկումներին, բարի գիշեր բարեկամներ, ձեր ցավը տանեմ։